Այո, բարև ձեզ, հա, գործի համար եմ զանգահարում։ Ես առավոտ օրաթերթի համար լրագրող եմ եղել։ Երևան պետական համալսարան եմ ավարտել մինչև Հայ Սովա, Հայ Խաչիկ։ Խաչիկ, հիմա հիշում ես ինչին ես սպասելու։ Ծրարը։ Արցախը ինքանի հոգի արդ ունեցան ամերիկական։ Համբերություն ունեցած եմ, բայց չափեն ավելի է հիմա։ Hi, handsome prince. What's your name? Khatchig.